Պարոն Ավինյան, ես այս ձեր բերած նախագիծը դիտարկում եմ պոպուլիստական, սա զուտ նախընտրական փուլի քարոզարշավի միջոց եք դուք դիտարկում, նորից այն նախկին ներկայի թեզի համար եք ստեղծում։ Մի դրվագ հիշեցի մի պահ, այնտեղ մարտի 1-ի կոշիկ էր, երեխայի կոշիկ էին պտտում, այնտեղ հետո բան էր, ինչ որ ծրար կար զինվորի, այդ նույն շոուից Աբաջանի պապու, այդ նույն մեխանիզմներն եք կիրառում հիմա։ Դուք եթե 2 տարի է քաղաքային իշխանություն եք, արդյոք մանկապարտեզների հետ կապված դրվագներ դուք չգիտեիք, դիմեիք դատախազություն, ամբողջ պետական ապարատը ձեզնով եք արել, դատական համակարգ, այնտեղ քննչական մարմին, դատախազություն, ինչի, ասենք, ի՞նչն է ձեզ հետաքրքիր, որ էմոցիոնալ բնույթի մանկապարտեզների ֆոն եք ուզում ստեղծեք 26 թվականի ընտրություններից առաջ։ Ես, օրինակ, առաջարկում եմ ճանապարհների մասով էլ դիտարկեիք, բա ինչու՞ չեք դիտարկել, որ որոշ ճանապարհներ բնակիչներից, օրինակ, Շուշի թաղամասը, որտեղ ես բնակվում եմ վերևը, ճանապարհը սեփականացված է, մեր 30 տարվա ճանապարհը Շուշի թաղամասը, ոնց ասեմ, սեփական գնել է։ Այս պահին շատ վատ վիճակում է ու մարդու սեփականությունն է պարզվում, ա ինչի՞ հետ էլ չեք դիտարկում, այդ այգիները, որ ասում եք չենք մտցնում, թե մի քիչ երեխաների մասը շատ էմոցիոնալ ֆոն է ապահովում ընտրությունների համար, նախկին ներկայի այդ բազարը ձեր նորից անեք։ Ես կարծում եմ, սա պոպուլիստական նախագիծ է, եթե դուք իրական երևանցիների, մեր երեխաների մանկապարտեզների մասին էիք մտածում, կարելի էր այդ ամեն ինչը շատ սիրուն այս 2 տարվա մեջ դատախազությանը ներկայացնել, ոչ թե պոպուլիստական սենց PR-ների նախագծեր բերել։ Պարոն Գալջյան, ես ընդհանրապես էմոցիոնալ չարտահայտեցի, շատ հանգիստ էի ելույթ ունենում, ի տարբերություն ձեզ, եւ ձեզ խորհուրդ կտամ հաջորդ անգամ խոսելուց ավելի զուսպ լինել եւ նաեւ բառապաշարի առումով։ Ինչ վերաբերում է ձեր ասացի բովանդակությանը, ֆոն ստեղծելու, ես հասկանում եմ, որ ձեր համար մի քիչ տհաճ պրոցես է սա լինելու, բայց սա լինելու է եւ ձեզ խորհուրդ կտամ հանգստությամբ հետեւել այդ պրոցեսին։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։